Ի դեպ, Սուրեն Պապիկյանը ԱՄՆ աշխատանքային այցի շրջանակում քննարկել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նոր համազգեստի մշակման գործընթացի հարցը։ Հարց կառաջանա, թե ամերիկացիները ինչ պետք է ավելացնեն հայկական համազգեստին, սակայն այս պահին դա չենք կարևորում, ուշագրավը ժամկետն է։ Զինված ուժերի համազգեստը փոխելու ծրագիրը հաստատվել էր 2023 թվականի հունվարին։ Այդ ժամանակ ինչ-ինչ պատճառներով այդ ծրագիրը տապալվել էր, ինչպես և այս իշխանության առաջարկած մի շարք այլ ծրագրեր։ Հիմա ավարտին է հասնում արդեն 2025 թվականը։ Սուրեն Պապիկյանը դեռ նոր է ԱՄՆ-ում քննարկում նոր համազգեստի մշակման հարցը։ Հարցին, թե ինչու է ձգձգվում, Պապիկյանը մեկ տարի առաջ պատասխանում էր, թե ուզում են լավը լինի։ Այսինքն, ի սկզբանե չէին նախատեսել լավ համազգեստ, որ խոստանում էին 2023-ին։ Ուշագրավ է, խաղաղության, բանակի վերազինման խոստում տալիս է իշխանություն, որը տարիներ շարունակ չի կարողանում համազգեստի հարց լուծել։